Շատ լավ, փորձեմ կարճ ներկայացնեմ։ Մի քանի փոփոխություններ ենք անում ընդերքի օրենսգրքում, փոփոխություններ ենք իրականացնում ընդերք օգտագործման իրավունքի փոխանցման ժամանակ պարզաբանում ենք, թե ինչպիսի քայլեր պետք է իրականացվի, որովհետև շատ խնդրահարույց հարցեր կան, դատական պրոցեսներ կան եւ օրենսգիրքը անընդհատ կատարելագործման կարիք ունի եւ այդ կատարելագործման հետերից մեկը հենց այդ ընդերք օգտագործման իրավունքի փոխանցման հնարավորությունն է միաձուլման, բաժանման եւ այլ վերակազմակերպական պրոցեսների ժամանակ։ Հաջորդ կարեւոր եզրույթը, որին ուշադրություն է դարձվում, դա անախտարելի ուժի սահմանումն է օրենսգրքում եւ անախտարելի ուժից հետո, թե ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկեն ընդերք օգտագործողները, որպեսզի կարողանան օգտվել այդ օրենքի դրույթից։ Ինչ վերաբերում է ձեր նշած սահմանապահների հետ կապված, ինչպես գիտեք, մենք սահմանային հատվածներում, օրինակ նույն Արաքսի ավազանից, Արաքսի գետին հարակից տարածքից ունենք հանկարծունաբերողներ, ավազի արդյունահանում եւ այդ պրոցեսները նույնպես իրավական ավելի լավ կարգավորումներ տալու համար նույնպես այդ փոփոխությունները եղել էր եւ գործընկերների կողմից հարցեր հնչեցին, թե արդյոք քննարկել ենք սահմանապահների հետ եւ մեր կողմից արդեն ներկայացվեց, որ այո, քննարկել ենք եւ իրենք ոչ մի դիտողություն չեն ունեցել նման նախաձեռնության հետ կապված։ Հիմա այս փոփոխություններով ի՞նչ է առաջարկում, այսինքն պետք է կոնկրետ գումար վճարեն ընդերքի օգտագործման համար, թե ինչ-որ պայմանագիր պետք է կնքվի, ո՞նց է լինելու։ Ոչ, ոչ, այս օրենքի փոփոխությունը, եթե երկու բառով ասենք, սա այսպես բիզնեսին ավելի լավ ներդրումային միջավայր ստեղծելու համար է, ավելի կանխատեսելի իրավիճակ ստեղծելն է Հայաստանի Հանրապետությունում, երբ որ ներդրողները գալիս են եւ ինչ-որ բիզնես պլան ունեն, ծրագրեր ունեն, իրենց համար ավելի կանխատեսելի լինեն իրենց եւ պետության հետ հարաբերությունները եւ օրինակ եթե կծագեն ֆորս մաժորային իրավիճակն, իրենք պետք է իմանան, որ եւ դա էլ իրենց կամքից անկախ է, իրենք պետք է իմանան, որ պետությունը այդ ժամանակահատվածով պատրաստ է նույն ժամանակով փոխհատուցել իրենց եւ երկարացնել իրենց պայմանագրերը։ Գտին համայնքներին գումար դրանից լինելու է, այսինքն փոխանցվելու է գումար այդ ներդրումներից, եթե ընդերք օգտագործողների կողմից։ Ընդհանրապես այդ ներդրումները ուղղված են աշխատատեղեր ստեղծելու, ընդերք օգտագործելու ժամանակ աշխատատեղեր ստեղծելու եւ ինչու՞ չէ նաեւ համայնքներին, ազդակիր համայնքներին տարբեր սոցիալական ծրագրերով փոխհատուցելու նաեւ հնարավորություն։ Սահմանված կա, որ այսքան տոկոս կամ այսքան բաժին։ Ինչ վերաբերում է սահմանված տոկոսին, դուք գիտեք, որ նախորդ բյուջետային օրենքի փոփոխության ժամանակ, նախորդ անգամ, երբ որ ես ազգային ժողովում էի, այդ ժամանակ մենք ներկայացրեցինք մի շատ կարևոր փոփոխություն, երբ որ գանձվող ռոյալթիներից 2% գնում է ուղիղ արդեն համայնքներին, եւ դա ամենակարևոր փոփոխությունն էր։ Այս ներդրումների պարագայում էլ է այդպես լինելու։ Կրկին համանքային բյուջե։ Մենք իրար հետ կապ ունեն այնքանով, որ մեկը մյուսի բաղկացուցիչ մասն է, այսինքն եթե կա օրինակ մետաղական հանքավայր եւ ինքը պետք է աշխատի, ուրեմն անպայման ազդագիր համայնքները հետագայում ստանալու են ռոյալթիներից իրենց տոկոսները։ Համարցնեն ներողություն, մի բան է սպիսի, քան որ ամուսարի հետ կապված մենք բավականին լուրջ խնդիր ունենք, ուզում եմ այսպես հստակեցնենք, ենթադրենք, օրինակ, եթե ամուսարը սկսի շահագործել, ապա այդ հատվածների ազդագիր համայնքներին, օրինակ, այս օրենքի փոփոխությամբ ինչ որ բան նախատեսվելու է փոխհատուցել, ենթադրենք, եթե սկսի շահագործել, կամ այսինքն ջերմուկը մնացա գնդեված, այսինքն այդ համայնքները, որոնք որ եթե խոսքը այսօրվա մասին է, եթե խոսքը այս օրենքում հասկանում տարածվելու է դրա բացի, այս օրենքը հնարավոր է տարածվի այն ընդերք օգտագործողների վրա, ովքեր այս պահին ունեն թույլտվություն, եւ նրանց վրա, ովքեր որ առաջիկայում կդիմեն կամ ձեռք կբերեն ընդերք օգտագործման իրավունք եւ իրենց մոտ կծագի ինչ-որ ֆորս մաժորային իրավիճակներ, եւ այդ ժամանակ փոխհատուցումը ոչ թե պետք է հասկանալ պետության կողմից ֆինանսական, այլ պետք է հասկանալ պայմանագրի մեջ կամ ընդերք օգտագործման իրավունքի մեջ այդքան ժամկետով փոխհատուցման մասին է խոսքը, որտեւ մենք տալիս ենք հստակ ժամկետով ընդերք օգտագործման իրավունք եւ այդ առաջացած խանգարող հանգամանքի ֆորս մաժորային իրավիճակի հետևանքների վերացումից հետո մենք կտանք այդ նույն ժամանակահատվածը, դա կլինի 3 ամիս, 5 ամիս, 1 տարի կամ տարի ու կես, հիմա չեմ կարող ասել, որ իրավիճակում ինչքան կխատարվի գործընթացը, այդքան ժամկետով պետությունը պատրաստ է այդ ընդերք օգտագործողի ժամկետը երկարացնել։ Սրա մասին այսօր բայց ի՞նչ տնտեսվարողի մասին էր խոսում, որ այս նախագիծը բերել է կոնկրետ ինչ-որ շահեր։ Եթե կարիքը զգար երևի կբարձրացաներ, բայց կարող եմ հստակ ասել եւ վերաշխավորել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ոչ մի տնտեսվարողի, կոնկրետ տնտեսվարողի կամ կոնկրետ կազմակերպության շատ չի կարող սպասարկել, սա ուղղված է բոլոր այն
ներդրումային ծրագրերի կամ այն կազմակերպությունների, այն բարեխեշ կազմակերպությունների, ովքեր իրենց պարտավորությունները իրականացնում են ճիշտ, հանգարցունաբերությունը իրականացնում են բոլոր օրենքներին և նորմերին համապատասխան և նաև պատասխանատու այսպես ասած վարկ են դրսևորում ազդագիր համայնքների հանդեպ։ Ներդրումային ծավալը, ներդրումների ծավալը ինչքան է, այսինքն ինչքան ներդրումների մասին է խոսքը, որ ակնկալում եք, որ ակնկալում եք, այո, ունեմ։ Տեսեք, ներդրումները, այսպես ասեմ, որ պատկերացնեք, ամեն հանքի համար տարբեր են, և կոնկրետ թիվ ասեմ, որ այսքան ներդրում կլինի այս կարգավորումից հետո, ես չեմ կարող ասել, բայց մենք շարունակում ենք ոլորտը կարգավորել, շարունակում ենք այնպիսի կարգավորումներ ունենալ, որպեսի և ընդերքը, որ հանդիսանում է պետության սեփականությունը ճիշտ վերահսկողություն իրականացնենք, և դրան գումարած այն ներդրումները, որոնք որ հնարավոր է այս բարելավված օրենքների ընթացքում գան դեպի երկիր, դրանք լինեն ավելի շատ։ Մենք այս պահին նաև հանգարցունաբերության ռազմավարության մշակման փուլում ենք, որի ամենակարևոր բաղկացուցիչ մասը կամ ամենակարևոր հիմնասյունը այն է, որ պետք է ընդերքը և ճիշտ օգտագործվի և ներդրումային միջավայրը պետք է բարելավվի։ Չէ, միգուցե դա ավելի, այսպես ասած, հասարակական կառույց է, չեմ կարող ոչ մի բան ասել։